Ամարային հերթական տեժակցիա Վեգա խանութներում։ Կատարեք 99,000 դրամը գերազանցող ցանկացած գնում Վեգա խանութներից, ստացեք նվեր չիր պատրաստող սարք և էլեկտրական վառարան։ Ակցիան գործում է մինչև հուլիսի 31-ը ամբողջ տեսականու համար, բացառությամբ հատուկ գին առաջարկները։ Բաց մի թողեք ստանալու երկու թանկարժեք նվեր, կատարելով ընդամենը 99,000 դրամը գերազանցող գնումներ։ Հասցեք քաղաք Գյումրի, ծայատ նովա 9 կոտորակին ա, հեռախոս 03-12-556-30 և Պրոշյան 77, հեռախոս 077-390-390-077-590-590։ Վեգա, միայն շահավետ գնումներ։